Բայց մի խնդրանք ձեզ, եւս մեկ անգամ ասում եմ, ընդհանուր քանի կազմակերպություն կա, ընդհանուր պետական մարմինների ինչքան գումարի պատվեր են բաց թողնում կամ պատվեր են իջեցնում կամ պատվերի հայտ են ներկայացնում, նայեք որ կազմակերպությունը ինչ աստիճանի մասնակցություն ունի, ուղղակի դուք վերցնում եք մի կազմակերպություններից մեկի անունը, որը որ ունի պայմանագրային հարաբերություն, դա է ի հայտ բերում։ Ես խնդրում եմ բոլոր այլ կազմակերպությունները, որոնք որ Հայաստանի Հանրապետությունում գրանցված են որպես ապահովագրական ընկերություններ, թե ամեն մեկը քանի տոկոս մասնաբաժին ունի պետական պատվերների մասով։ Ինչ ջուր։ Ձեռ եք առնում, լավ, խայտառակությունը, դա անհարմար է, որ այդպես բան եք ասում, անի ջան, ասեմ ինչի, նախ ՍԻԼ ջուրը և ընդհանրապես պետական, նորից խնդրում եմ ձեզ, պետական մարմիներում նայեք, ես կարծում եմ 200 անգամ ՍԻԼ ջուրը քիչ կլինի, քան մնացած վաճառող ջրերը, խայտառակությունը, այս նշանակում եմ, ընդհանրապես պետք է այդ ընտանիքը թողի Հայաստանից գնա։ ՍԻԼ ջուր չէ, դուք հասկանում եք ինչ եք ասում, ՍԻԼ ջուրը իր ծավալներով 1000 անգամ զիջում է մնացածին թե պետական պատվերների առումով, թե ընդհանուր այլ կազմակերպություններում վաճառքի առումով, ծիծաղելի է, լավ չէ, ես մի բան ասեմ ձեզ, ես կարծում եմ պետք է նման ընտանիքները հեռանան այս երկրից, անհնար է, որտեղ չէ, ես ապա ինչ անի, ես մարդը, եթե կազմակերպությունը ջուրը արտադրում, 1% ջուրը վաճառի մնացածի 99, դուք այդ 1%-ին վերցնում եք ու ամեն օր ասում եք բավ ՍԻԼ ջուրը, խայտառակություն ասա, չի կարա, ու նույնն էլ բանի ապահովագրականի մասով է, դուք չեք նայում մնացած կազմակերպությունների այլ պետական մարմիների հետ ինչ պայմանագիր են կնքել, եթե կապված ասուքի այսաների հետ ասպետ տեսեք, բայց այդ կազմակերպությունը հարկ վճարող է, նա էլ աշխատակիցներ ունի, նա էլ է գին տալիս, ինչ եք ուզում այդ կազմակերպություններից, և ես խնդրում եմ, եթե մի այլ օրենքի խախտում կլինի, հերնանից է ով ուզում ա լինի, մեր ընտանիքի կառույցը կլինի ցանկացածինը, բայց ոչ թե բերում եք, ասում եք, այ տեսեք, հիմա ձեզ մի բան ասեմ, դուք ինքներդ տեսնում եք ամբողջ Հայաստանի պետական մարմիններում այլ ջրեր ա դրված, լավ ինչ անի, այդ գործանը փակեն այդ մարդիկ, եթե սկի 0.1% էլ չի լինի նա վաճառքը, տարվա կտրվածքով եմ ասում, ես չգիտեմ, ես ընդհանրապես բիզնեսից կիլոմետրերով հեռու, ես ընդհանրապես չեմ էլ հարցնում, ու այլ մարդիկ են կառավարում, լարվածության մասին եւ նաեւ նշվում էր, որ ազգային ժողովը պայմանագիր է կնքել ձեր ընտանիքի հետ փոխկապակցված ընկերության հետ, փորձելով քավել նաեւ Ալեն Սիմոնյանի մեղքը։ Իսկ հարաբերությունը լավացման համար։ Ինչ արել ընտանիքը։ Ինչ պայմանագիր։ Իստեղ եկել չեմ։ Որտե՞ղ, ինչ պայմանագիր։ Ապահովագրության հետ կապված։ Լավ, դսեք։ Նաեւ 2 միլիոն։ Դրամի։ Լավ։ Դսեք 5-6 միլիարդի այդ կազմակերպությունը շրջանառությունի, 1 միլիոն դրամի մասին դուք ասում եք, լավ, ես չգիտեմ, ինչ-որ մի բան պետք է մտածենք, սենց չի լինի։ Ես տեղյակ չեմ, ընդհանուր առաջ անգամ եմ լսում, անկեղծ եմ ասում, Ալեն Սիմոնյանի հետ մեր հարաբերությունները, մեր իմ և Ալեն Սիմոնյանի հարաբերությունները բարեդրացական են։ Մասնավորապես նշված էր, որ ազգային ժողովի նախագահն է, նշված է հրապարակման մեջ, որ ազգային ժողովը նախորդ տարի 2023 թվականի վերջին շաբաթվա ընթացքում կնքել է ապահովագրական 2 գործարքի պայմանագիր, պայմանագրերից մեկի արժեքը կազմել է 2,057,000 դրամ, կարիքների համար, տրանսպորտային միջոցների ապահովագրման, ապա ծառայությունների ձեռքբերման համար, 5 միլիարդից ավել է, 1-2 միլիոն դրամ, ինչ եք ուզում այդ կազմակերպությունը։